Կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Դատախազության մոտ եք, Սրբազանը Ստեյության ասաց, որ քրեական գործեր պետք է հարուցվեն Նիկոլ Փաշինյանի դեմ, ով հանցեքից է եղել բոլորին քաչ հայտնի իրադարձությունները Ռազմական հարձակում գործեց եւ արդյունքում հարձակայությունը ամբողջ կազմով բռնի տեղահանման ենթարկվեց, իսկ այս տեղահանման ուղեկցվեց նաեւ բռնաթիչ ճանապարհին զոհված տասնյակ անձանց դեպքերը եւ դրա վերաբերյալ արդեն սեպտեմբերի 20-ին Հայաստանի Հանրապետության քննչական կոմիտեն նախաձեռնել է քրեական վարույթ։ Իսկ հիմա ուզում եմ մեջբերում կատարել քննչական կոմիտեի աուդիտից հասկանալու ինչ մեր իրավունքները են, որ մենք իրականում ինչ գնահատական են, որ այդ մեր ցանկությունը բոլորի ցանկ։ Մինչև հիմա այդ հայաբարտությունը հասանել է քննչական կոմիտեի եւ պայքում եւ սոցարտակների ջերում մեր քննիչները արձանագրել են։ Հասկանում եմ։ Բայց հիմա տեսեք, օրինակ, արդեն այսօր խոսվում է այն մասին, Նիկոլ Փաշինյանը ՄԱԿ-ի ամենաբարձր անվանից հայտարարեց, որ խաղության է միևնույն է ինքը գնում, խաղության պայմանագիր ստորագրելու, եւ եթե պետք լինի հանուն դրա նաեւ փոխի սահմանադրությունը, ինքը փոխի, պետքն է, որ այդ գործի հարցման հիմքում անցած 2022 թվականի դեկտեմբերի 18-ից Լեռնային Ղարաբաղը Հայաստանի կապող միակ ճանապարհը վերցուի միջանցքը ադրբեջանցիների կողմից կերծ բնապահպանական ծառայողների միջոցով ապօրինի արգելափակելու այնուհետև 23 թվականի ապրիլի 23-ին վերջերի միջանցքում հակարի կամուրջի վրա ապօրինաբար ամսական քննելու այդպես որ իր քրեական վարկածը սա իմ երկիրն է սա այս մարդկանց երկիրն է ոչինչ չա այս երկրում նա պարզապես գravel է այս երկիրը Թուրքի ակնհայտ ինստիտուցիոնալ բնույթ հաղորդելու 2023 թվականին բայց ինքը տեսնում է գնում է Նյու Յորք հեծանի քշելու Փարիզ դիտավորյալ կերպով սադրանքի դիմելու երկու ուղություններով հումանիտար բոլոր ուղղագրափոխադրումներն ու բեռնափոխադրումները միջանցքով ամբողջովին արդյունապակելու ռուսական խաղաղապահների եւ կարմիր խաչի միջազգային կոմիտեի միջնորդությամբ հյուրանոցների Լեռնային Ղարաբաղից Հայաստան նախատեսված վերաբերմունքները խախտելու 2022 թվականի դեկտեմբերից պարբերաբար 2023 թվականի մարտ ամսից ամբողջովին Հայաստանից Լեռնային Ղարաբաղ գազի, իսկ 2023 թվականի հունվարից էլեկտրաէներգիայի մանրակայության տրատելու այդ ցեղասպանությունը իրականացնելու դեպքի հաղորդումների, ինչպես նաև սեպտեմբերի 19-ին Ադրբեջանի Հանրապետության զինված ուժերի կողմից 22 թվականի դեկտեմբերի 12-ից Շրջապակման մեջ պահող Լեռնային Ղարաբաղի խաղաղ բնակչության իրենց ազգային էթնիկ ռասայական կրոնական պատկանելության շրջակայքի դեպքում կամ մասնակի ֆիզիկական ոչնչացման առողջության ծանր վնաս պատճառելու դրան ուղղված կյանքի պայմաններ ստեղծելու վերաբերյալ զանգվածային դերատվության միջոցներում հրապարակված տեղեկությունների արդյունք ՀՀ քաղաքական կոմիտեում քրեական ձեռնվել է քրեական վարույթներ եւ կատարվում է նախաքննություն։ Արդեն իսկ մեր իրավապահ տվել է գործողությունների համապատասխան բնութագիր իրավական, որ տեղի ունեցել ցեղասպանություն։ Մեկ ամիս անց քրեական կոմիտեն եւս մեկ հաղորդագրությամբ մի քիչ ավելի ընդլայնված ներկայացվել է թիմի բազմաթիվ հետևանքները առաջացրել է պատերազմական անձնակազմի և ֆինանսական պայմանների պահպանությունների առաջացում Մի քանի հարց արդեն տեղեկություններ կան, որ գործարանները հրաժարվել են մասնակցել տիկնոջ հետ ընթացքում։
հաղորդեցին ադրբեջանի ռազմական օպերացիա դե վեր մայ ենթարկել է ճակերտներում օգտագործեն լծակներ որ այդ մարտին չի ասվի բայց մամուլը տեղեկություններ կա որ պոլոնյան կողքեր հրաժարվել են բայց եթե պետք է դոմ քիքը կայանա որպեսզի մենք կարողանանք հասկանալ մեկ տարվա ընթացքում ինչ է կատարվել մեր իրավաբանական մարմինների կողմից որտեղ են այդ նեղադրանքները որտեղ են միջազգային հետախուզումները ինչ միջազգային գործընթացները իրականացնում Հայաստանը մենք օգտագործելով միջազգային բարձրանալիներ այս պատերազմական հանցագործների պատասխանատվություն մենք արգելում ենք գնալով այս խոսքը այսինքն դուք կարծում եք որ պետք է անցնեն ռադիկալ քայլերի որոշակի հարաբերություններն ավելի ջերմշփումներ են պատերազմական հանցագործությունների պատերազմական հանցագործների հետ եւ Հայաստանի Հանրապետության իշխանությունը Երևացող ջանքը առնվազն չի գործադրվում։ Այս անձանց պատասխանատվության հարցը եւ ընդհանրապես Լեռնային Ղարաբաղի Արցախի բնակչության իրավունքները միջազգային արձաններում օգտագործելու պաշտպանելու համար։ Բայց բացի նրանից, որ մենք չենք տեսնում պատշաճ քրեական հետապնդումներ Ադրբեջանի